Հավի պատրաստման անչափ համեղ տարբերակ եմ ձեզ բերել։ Անպայման փորձեք և կհամոզվեք, թե որքան համեղ է ստացվում։ Նախ և առաջ լավ մաքրում և լվանում ենք հավը։ Այնուհետև պատրաստում ենք հավի վրա քսելու մասսան։ Մայոնեզի և թթվասերի վրա ավելացնում ենք 3 պճեղ սխտոր, կարմիր պղպեղ, աղ և մի փոքր ձիթապտղի ձեթ։ Այս ամենը լավ խառնում ենք և տարածում հավի վրա այնպես, որ բոլոր կողմերից համեմվի։ Մինչև հավը կհամեմվի, ես ձեզ հորդորում եմ անպայման հետևել իմ յութուբյան ալիքին, որպեսզի բաց չթողնեք ամենահամեղ և հետաքրքիր բաղադրատոմսերը։ Եկեք միասին բացահայտենք խոհանոցային բոլոր գաղտնիքները և նրբությունները։ Այս հավը ես սիրում եմ մատուցել կարտոֆիլով։ Լավ լվանալուց հետո կարտոֆիլները չորացնում եմ խոհանոցային անձեռոցիկով, իսկ համեմելու համար ինձ հարկավոր է կարմիր պղպեղ, աղ և մի փոքր ձիթապտղի ձեթ։ Լավ խառնում եմ և ուղարկում ջեռոց պատրաստվելու։ Ապա կարագի վրա ավելացնում եմ մանր կտրատված սամիթ, լավ տրորում և ավելացնում արդեն պատրաստված կարտոֆիլների վրա։ Այս տարբերակով շատ-շատ համեղ է ստացվում։ Հույս ունեմ հոլովակս օգտակար էր ձեզ համար։ Մի մոռացեք հետևել իմ յութուբյան ալիքին։ Հաջողություն!